Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, սուրախ եմ ողջունել ձեզ իմ աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի YouTube-յան ալիքում։ Եվ եթե դուք բաժանորդագրված չեք ալիքիս կամ առաջին անգամ եք դիտում այս վիդեոները, հորդորում եմ ձեզ անպայման բաժանորդագրվել, քանի որ այստեղ եւ միայն այստեղ դուք կգտնեք գերտեսգրի կանխատեսումներ, ինչպես մարդկության ապագայի վերաբերյալ, այնպես էլ Հայաստանի, նաև ալիքի վրա առկա են կանխատեսումները կենդանակերպերի համար, արդեն վաղուց տեղադրված են 2024 թվականի կանխատեսումները բոլոր կենդանակերպերի համար, եթե չեք դիտել, անպայման դիտեք, շատ հետաքրքիր 5 ժամանոց վիդեո կա տեղադրված ալիքիս վրա, նաև առանձին կենդանակերպերի նման դրադարձել, առանձին 12 վիդեոները կան տեղադրված են, այդ դեկտեմբերի վերջին ես ձեր բազմաթիվ խնդրանքներով տեղադրեցի նաև ամսվա, հունվար ամսվա կանխատեսումները բոլոր կենդանակերպերի համար, և նաև այս ամեն շաբաթյա կանխատեսումներում ես ներկայացնում կենդանակերպերի կանխատեսումները շաբաթվա կտրվածքով, այսինքն ամեն ամիս 4 վիդեո եմ տեղադրում ալիքիս վրա, որտեղ առկա են արդեն շաբաթական կանխատեսումները կենդանակերպերի համար, այնպես որ դիտեք այս վիդեոն մինչև վերջ, որպեսզի բաց չթողնեք կարևոր տեղեկատվությունը, թե ինչ է սպասվում ձեզ գալիք շաբաթվա ընթացքում։ Սիրելիներս, կրկին անգամ ուզում եմ շնորհավորել ձեր ամանորն ու Սուրբ Ծնունդը, և ցանկանալ գալիք վիշապի տարվա ընթացքում նորանոր հաջողություններ, ձեռքբերումներ, բարգավաճում, հաջողություն, առողջություն և այն ամենը, ինչ որ դուք ինքներդ ձեզ եք ցանկանում։ Սիրելի բարեկամներ, ասեմ, որ տարվա առաջին շաբաթը բավականին լարված անցավ, և անգամ այդ Յուպիտերի և Արեգակի դրական տրիկոնը, լավ հարաբերակցությունը, գիտեք, որ դրա վրա էր, այսպես ասած, մեր հույսը, դա անգամ դա չմեղմեց այդ բացասական զարգացումները, և մենք տեսանք, որ հենց տարվա սկզբից փաստորեն իրականացան իմ բոլոր կանխատեսումները, գրեթե կանխատեսումների մեծ մասը վիշապի տարվա համար, և հենց հունվարի 1-ից սկսվեց այդ սեյսմիկ ակտիվությունը, սարսափելի երկրաշարժեր տեղ ունեցան, նաև ցունամիներ Ճապոնիայում, լարված ռազմաքաղաքական իրավիճակ է նաև ռուս-ուկրաինական ճակատում, բավականին սաստղացել է պատերազմը ռուս-ուկրաինական, և նաև տեսանք, որ բավականին այսպես լարվել են իրավիճակը, սրվել են նաև Պարսկաստանում, և որտեղ հունվարի 3-ին այդ գերեզմանատանը տեղի ունեցան 2 պայթյուններ, դա տերակտներ էին, որոնց զոհ գնացին 10-նյակ մարդիկ, այսինքն մոտ 100-ի է հասնում զոհերի թիվը։ Ցավալիորեն ես կանխատեսել էի, որ Պարսկաստանում 2024 թվականին բավականին լարված իրավիճակ է ստեղծվելու, և մեծ վտանգ կա Պարսկաստանը ներգրավելու այդ մերձավոր արևելքում զարգացող այդ սարսափելի պատերազմին, այդ բոլոր, չնայած որ այդ Արեգակի և Յուպիտերի դրական տրիկոնին, այնուամենայնիվ հենց 2024 թվականը արդեն իսկ սկսվեց բազմաթիվ զոհերով, և սա խորհրդանշական է, և ցույց է տալիս, որ ոչ մի խաղաղության մասին իհարկե խոսք չի կարող լինել 2024 թվականին, և իսկապես դա բավականին բարդ տարի է լինելու, դուրբուլենտ տարի է լինելու, լարված տարի է լինելու, և առատ կլինեն ինչպես ռազմաքաղաքական բարձ զարգացումները, այնպես էլ բնական աղետների տեսանկյունից, ինչ այլոց դեռևս անցած տարի 2023 թվականի փետրվարին ես շատ մանրամասն հանգամանալից անդրադարձել եմ այդ թեմային, սեյսմիկ ակտիվության թեմային, կախված արևելյան հորոսկոպի այդ տարիների հետ, և այդ հատվածը ես անպայման կտեղադրեմ իմ այս YouTube-յան ալիքում, աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի YouTube-յան ալիքում, որպեսզի դուք վերհիշեք, թե ինչքան ճշգրիտ են իմ կանխատեսումները, որ ես արել եմ 1 տարի առաջ։
Այսքանն է իբրև նախաբան, սիրելիներս, իսկ այժմ ներկայացնեմ 2024 թվականի երկրորդ շաբաթվա աստղաբանությունը, լուսնային օրացույցը, նաև կանխատեսումները կենդանակերպի նշանների համար։ Սիրելիներս, գիտեք, որ հունվարի 8-ին լուսինը շարունակելու է իր ընթացքը կարիճ աստղակերպով։ Եվ 0:21 րոպե, սիրելի բարեկամներ, 0 ժամ, այսինքն հունվարի 7-ի լույս 8-ի գիշերը 0:21 րոպե, լուսինը 6-անկյուն է կազմելու Պլուտոն մոլորակի, ավերիչ Պլուտոն մոլորակի հետ, ահա դուք տեսնում եք, դա կլինի լուսնի վերջին մոլորակային հարաբերակցությունը կարիճ աստղակերպից, որից հետո լուսինը 1:08 րոպե, հունվարի 1-ին Երևանի ժամանակով 1:08 րոպե, լուսինը կտեղափոխվի արդեն ուրեմն աղեղնավոր աստղակերպ, սիրելի բարեկամներ, դե իհարկե Պլուտոնը եւ լուսնի այդ հարաբերակցությունը ես բազմից անդրադարձել եմ, որ երբ լուսատունները չար մոլորակների հետ հարաբերակցության մեջ են մտնում, դա իհարկե ոչ մի լավ բան չի նշանակում, լարվածությունը շարունակվելու է նաեւ այս գալիք շաբաթվա ընթացքում։ Եվ 1:08 րոպե, սիրելիներս, լուսինը մուտք կգործի աղեղնավոր աստղակերպ։ Լուսինը շարունակելու է նվազել գալիք շաբաթվա ընթացքում, եւ դու գիտեք, որ հունվարի 11-ին տեղի կունենա նորալուսին մեզ մոտ 8:11 րոպե, արդեն բավականին լարված կլինի երկու շաբթի օրվա առավոտը, որովհետև արդեն իսկ 8:11 րոպե լուսինը լարված հարաբերակցության մեջ է մտնում չարաբաստիկ Սատուրն մոլորակի հետ, որը սահմանափակումների մոլորակ է, էմոցիոնալ սառնության մոլորակ է, դու գիտեք, որ լուսնի եւ չարերի, ընդհանրապես լուսատուների եւ չարերի ցանկացած հարաբերակցությունն ամանավանդ անբարենպաստ մոլորակային հարաբերակցությունների իհարկե որևիցե լավ բան չեն հուշում, նո հունվարի 8-ի առավոտյան բավականին լարվածություն հնարավոր է, սառնություն միջանձնային հարաբերություններում, որոշակի խոչընդոտներ, բարդություններ միջանձնային հարաբերություններում, սիրելի բարեկամներ, այնպես որ եթե դուք ցանկանում եք որևիցե մարդու հետ պարզել ձեր հարաբերությունները տարվա սկզբից, համենայն դեպս հունվարի 8-ի առավոտը մի ընտրեք այդ քայլը կատարելու համար։ Սակայն բավականին ջերմ կանցնի, սիրելի բարեկամներ, հունվարի 8-ի երեկոն, որովհետև արդեն 22:44 րոպե լուսինը միանում է սիրո եւ գեղեցկության մորակ Վեներայի հետ, որը նույնպես գտնվում է աղեղնավորում։ Ահա դուք տեսնում եք այդ միությունը, այդ գեղեցիկ միությունը, 12 աստիճան աղեղնավորում գտնվում է լուսինը եւ նույնպես Վեներան իմիջալոց, լուսինը վարի 8-ին այդ կլինի Վեներայի վրա, տեսնես ինչ կլինի Վեներան նույնպես աղեղնավորի 12 աստիճանում է։ Դե սա բարենպաստ է կանանց միջև, հատկապես ջերմ հարաբերություններ ստեղծելու համար, հանդիպումների համար, ընկերական, ինչ որ այսպես փոքր խմբերով ժամանակ անցկացնելու համար, հաճելի ժամանցի համար խիստ բարենպաստ է հենց հունվարի 8-ի երեկոն, բայց ոչ առավոտը։ Եվ իհարկե կարգավորվեն հարաբերությունները հատկապես կանանց միջև, ընկերուհիներ, քույրեր, հարս ու սկիսուր, մայր ու աղջիկ, մի խոսքով ամեն բան դրական է զարգանալու։ Սիրելիներս, եթե դուք ծնվել եք հունվարի, կարելի ասել 6-10, ուրեմն այս տարի ձեզ մոտ անձնական ոլորտում կլինեն փոփոխություններ, եթե ամուսնացած չեք, բարձր է հավանականությունը, որ կգտնեք ձեր երկրորդ կեսին, իսկ եթե արդեն տարիքով մեծ եք, եթե արդեն ձեր երեխաները պետք է ամուսնանան, ապա այդ ուրախալի լուրը դուք կլսեք այս տարի ամուսնություն, նշանադրություն երեխայի ծնունդ, այնպես որ միշտ ինձ ասում եք, վատ բաներ եք կանխատեսում այդ եղջյուրների համար, բայց այս անգամ հենց հունվարի 6-10 ծնվածները իհարկե
դրական զարգացումներ են սպասվում, ասեմ ձեզ։ Իհարկե, եթե դուք ուզում եք մանրամասնորեն իմանալ, թե ինչ է ձեզ սպասում 2024 թվականի ընթացքում, ապա համեցեք խորհրդատվության։ Հունվարի 9-ին, սիրելի բարեկամներ, լուսինը շարունակելու է իր ընթացքը աղեղնավոր աստղակերպով։ Եվ 22:24 րոպեին, նախ 21:24 րոպեին, հունվարի 9-ին, լուսինը լարված քառակուսի է կազմելու անորոշության և խապկանքի մոլորակ Նեպտունի հետ։ Ահա դուք տեսնում եք այժմ այդ ձեր էկրաններին, այժմ ես կներկայացնեմ այդ քառակուսին, լուսնի և Նեպտունի քառակուսին, ահա դուք տեսնում եք բավականին լարված փոխհարաբերություն է, լուսինը գտնում է 25 աստիճան աղնավրում և Նեպտունը նույնպես արդեն 25 աստիճան ձկներում, արդեն դուրս է, շուտով դուրս կգա իհարկե ձկներից, բայց քանի դեռ նա ձկներում է, նա բավականին զորեղ է և լավ դրական միջավայր է ստեղծում զանգվածային գիտակցության վրա ինչ-որ մանիպուլյացիաներ կազմակերպելու համար, և ահա այդ երեկոյան ժամերին, հունվարի 9-ին, բարձր է հավանականությունը սուտ լուրերի, սուտ տեղեկատվություն ստանալու, այնպես որ եթե դուք ինչ-որ լուր ստանաք, ինչ-որ տհաճ տեղեկատվություն, ապա անպայման ստուգեք նոր դա, ուրեմն համարեք ճիշտ, այնպես որ բավականին լարված կլինի ինֆորմացիոն դաշտը, նաև Մերկուրին նույնպես Նեպտունի հետ քառակուսի է կազմում, կապև հեռարտակության մորակն է Մերկուրին, որը իհարկե դեզինֆորմացիա տարածելու համար, կեղծ տեղեկատվություն տարածելու համար շատ պարարտ հող է ստեղծում։ Եվ արդեն 22:24 րոպեին, հունվարի 9-ին, 22:24 րոպեին, ահա դուք տեսնում եք նաև լուսնի և կապև հեռարտակության մորակ Մերկուրի միությունը 25 աստիճան աղեղնավորում, դա խորամանկության աստիճան է, դա շատ այսպես համահունչ է Նեպտունի հետ այդ քառակուսու բովանդակությանը, որովհետև Նեպտունը ինքնին այդ անորոշություն, այդ փառը, անհասկանալի ինչ-որ զարգացումներ, տեղեկատվություն անհասկանալի, սա նա այդ ամենի, այսպես ասած, լավագույն վարպետն է Նեպտունը։ Մի խոսքով, հունվարի 9-ը այնքան էլ բարենպաստ չէ, ինչ-որ կարևոր տեղեկատվություն ստանալու կամ փոխանակելու կամ հնարավոր է նաև կապի խափանումներ լինեն հունվարի 9-ին, դա եւս խիստ հավանական է, եւ ընդհանրապես լուսինա, քանի դեռ ընդանում է աղեղնավոր աստղակերպում, աղեղնավորը ընկերասեր է, մարդամոտ է, սիրում է շփվել, շփման համար արդեն ասացինք, որ բարենպաստ է հունվարի 8-ի երեկոն, որտեղ լուսինը Վեներայի հետ միություն է կազմում, որը կնպաստի ջեր հարաբերությունների հաստատմանը։ Նաև լավ է ճամփորդությունների համար, բայց սակայն այդ լուսնի և Նեպտունի քառակուսին իհարկե կարող է որոշակի շփոթմունքներ ստեղծել, ուշացումներ ստեղծել և այլն ճանապարհներին, դեռ լուսնի աղնավոր ինքը ճամփորդական նշան է, սիրում է արկածներ, սիրում է ինչ-որ հետաքրքիր զարգացումներ և դեմ է միապաղաղությանը։ Մարդու օրգանիզմում, սիրելի բարեկամներ, գիտեք, որ աղեղնավորը խորհրդանշում է կոնք աստրային հատվածը, և այն ժամանակ, երբ լուսինը գտնվում է աղեղնավորում, այնքան էլ բարենպաստ չէ, որովհետև է բժշկական միջամտություն հենց այդ մարմնի այդ հատվածի նկատմամբ։ Սիրելի բարեկամներ, հունվարի 10-ին լուսինը մուտք կգործի այծիղ ջուր աստղակերպ, շարունակելով իհարկե նվազել, դա տեղի կունենա հունվարի 10-ին Երևանի ժամանակով 5:33 րոպե։ 5:33 րոպե, ահա լուսինը մոտ կգործի 5:33
մուտքը գործի արդեն այդ եղջյուր աստղակերպ, և իհարկե այդ եղջյուրում լուսինը համեմատաբար բարենպաստ հարաբերակցության մեջ է մտնում այլ մոլորակների հետ, այնպես որ ամսի 10-ից հետո իհարկե ավելի բարենպաստ զարգացումներ կլինեն, կարծում եմ, և լավ է նաև ինչ-որ միջանձնային հարաբերությունների շփումների համար։ Առաջին մորակային հարաբերակցությունը կլինի հունվարի 10-ին, 12:28 րոպե, Երևանի ժամանակով լուսինը նախ և առաջ վեցանկյուն է կազմում Սատուրն օրակի հետ, չարաբաստիկ այդ սառնաշունչ Սատուրն օրակի հետ։ Եվ պետք է ասել, որ իհարկե այստեղ դրական է այս մորակային հարաբերակցությունը, որովհետև Սատուրնը իշխում է այդ եղջյուրում, և լուսինը այդ եղջյուրից նրան դրական լիցք է հաղորդում, սա ավանդական աստղաբանության համաձայն համարում է դրական մորակային հարաբերակցություն, բայց ամեն դեպքում Սատուրնը սառը մոլորակ է և խոչընդոտներ է առաջացնում, և եթե դուք ինչ-որ կարևոր գործեր ունեք կամ ինչ-որ ցանկանում եք փաստաթղթային հարցեր կարգավորել, ինչ-որ շտաբ անհրաժեշտ է ձեզ այցելել պետական մարմիններ, դա ցանկալի է անել արդեն կեսօրից հետո, որովհետև 12-ից 1-ը լուսինը հարաբերակցության մեջ է մտնում սկզբից Սատուրնի հետ, իսկ այնուհետև Մարսի հետ, այսինքն երկու չարիկների հետ լուսինը հարաբերակցության մեջ է մտնում, և ավանդական աստղաբանության մեջ դա կոչվում է պաշարում, ինչը պաշարված ամրոցի կարգավիճակում է հայտնվում լուսինը, և որովից այսպես դրական ակտիվություն դժվար է ակնկալել, քանի որ արդեն 12:45 րոպե հունվարի 10-ին լուսինը միանալու է նախաձեռնության և ռազմի մոլորակ Մարսի հետ։ Մարսը, ես հիշեցնեմ, որ արդեն իսկ հունվարի 4-ից մուտք է գործել այդ եղջյուր։ Այժմ դուք տեսնում եք ձեր էկրաններին 4 աստիճան այդ եղջյուրում լուսինն է, և 4 աստիճան այդ եղջյուրում նաև Մարսն է, Մարսը բավականին հզոր է այդ եղջյուրում, փառավորվում է, հասնում է զորության գագաթնակետին այդ եղջյուրի 28-րդ աստիճանում, ընդհանրապես ամբողջ կենդանակերպը կարելի ասել Մարսը բավականին այսպես ակտիվացնելու է այդ եղջյուրներին, և 15:14 րոպե այս տարվա լավագույն մորակային հարաբերակցությունը տեղի կունենա Երևանի ժամանակով 15:14 րոպե լուսինը դրական հարաբերակցություն է կազմելու Յուպիտեր մորակի հետ, գեղեցիկ տրիկոն է կազմելու մեծ երջանկության մորակ Յուպիտերի հետ, մեծ բարերարի հետ, այնպես որ օրվա երկրորդ կեսը հունվարի 10-ի շատ ավելի բարենպաստ է անցնելու, քան կեսօրը, և նաև բարենպաստ է այս համորակային հարաբերակցությունը, այս ինչ որ դուք տեսնում եք կանաչով գծագրված, լուսնի և Յուպիտերի այդ գեղեցիկ տրիկոնը, սա բարենպաստ է միջանձնային հարաբերությունների համար, ինչ որ կարևոր շատ հրատապ հարցերը կարգավորելու համար, որովհետև նոր գործեր ցանկալի չէ սկսել մարոք լուսնի ժամանակ, ես ձեզ հիշեցնեմ, սիրելի բարեկամներ, մինչև հունվարի 11-ը լուսինը մարող է լինելու, և այդ իսկ պատճառով անցանկալի ինչ-որ կարևոր նախաձեռնություններ առաջադրել հենց հունվարի 10-ին, բայց արդեն եթե ինչ-որ շատ շտապ անհրաժեշտ է ձեզ գործնական հարց լուծել, դա կարող եք անել հունվարի 10-ին կեսօրից հետո։ Լուսինը Յուպիտերի հետ լավ հարաբերակցության մեջ, ես հիշեցնեմ, որ բարենպաստ է առևտրի համար, այսինքն մարդկային զանգվածները, այսպես ասած, մեծ մարդկային զանգվածները կլինեն առևտրային կենտրոններում, կլինեն մուլերում, ճանապարհներին հնարավոր են խցանումներ դեկտեմբերի 10-ին կեսօրից հետո, սիրելի բարեկամներ, դա հիշեք, որովհետև երբ լուսինը Յուպիտերի հետ լավ հարաբերակցության մեջ է լինում, իհարկե դա նպաստում է, քանի որ լուսինը դա մարդիկ են, ժողովուրդ է, դա նպաստում է մարդկային հոծ զանգվածների ուղղորդմանը դեպի հասարակական վայրեր, սիրելի բարեկամներ, այնպես որ բավականին ակտիվ է անցնելու երկրորդ կեսը հունվարի 10-ին։ Ընդհանրապես բարենպաստ մորակային հարաբերակցությունն է առևտրի համար, ինչ որ
թանկարժեք իրեր ձեռք բերելու համար, չնայած որ Լուսինը իհարկե այդ եղջյուրում գտնվում է անկման մեջ, վտարման մեջ։ Հունվարի 11-ին, սիրելիներս, Լուսինը շարունակելու է իր ընթացքը այդ եղջյուր աստղակերպով, և ահա մենք տեսնում ենք, որ ցերեկը հենց 13:25 րոպեին Լուսինը գեղեցիկ տրիկոն է կազմելու անսպասելի զարգացումների մոլորակ Ուրանի հետ։ Այժմ դուք տեսնում եք այդ տրիկոնը, միաժամանակ նաև արեգակն է տրիկոն կազմելու Ուրանի հետ, սիրելի բարեկամներ, հունվարի 10-ին և 11-ին, այնպես որ այդ ժամանակ հնարավոր են ամենատարբեր անսպասելի զարգացումները, հնարավոր են իհարկե նաև դրական անակնկալներ, մատուցի մեզ տիեզերքը, բայց այնուամենայնիվ միաժամանակ հավանական ինչ-որ կապի խափանումներ, հնարավոր է ինչ-որ անսպասելի ձեր գործնական հանդիպումը խափանվի կամ չստացվի ինչ-որ կարևոր գործ, այնպես որ ընդհանրապես կարևոր գործեր ես խորհուրդ կտամ արդեն հունվարի 11-ից հետո դու կազմակերպեք, որովհետև մինչ այդ իհարկե նախ Լուսինը նվազողը և հետո Ուրան մոլորակի հետ Լուսնի ցանկացած հարաբերակցությունը իհարկե առաջացնում ինչ-որ անսպասելի զարգացումներ, բայց դրական կողմը նաև, որ սա բարենպաստ է ամեն տեսակ անխատեսումների համար, ընդհանրապես աստղաբանության համար հարմար է, որովհետև Ուրանը հենց աստղաբանության ժամանակակից արևմտյան աստղաբանության պատկերացմամբ Ուրանը ղեկավարում է աստղաբանությունը, այնպես որ եթե ցանկանում եք նամանավանդ, որ զեղչերը շարունակվում են մինչև հունվարի 13 ամանորյա զեղչերը, կարող եք մոտենալ խորհրդատվության, ու հունվարի 11-ը խիստ բարենպաստ օր է նրա համար։ Եվ 15:57 րոպեին, սիրելիներս, հունվարի 11-ին տեղի կունենա հունվարյան նորալուսինը և այս տարվա առաջին նորալուսինը, որը իհարկե նոր էներգիա, նոր շունչ կհաղորդի և բոլոր զարգացումները իհարկե կգնան ավելի արագ, ավելի այսպես նոր թափ կստանան։ Եվ դա առաջին նորալուսինն է այս տարի։ Դա տեղի կունենա 11-ին հունվարի, Երևան ժամկով 15:57 րոպե, 20 աստիճան այց եղջյուրում, ահա դուք տեսնում եք, 20 աստիճան, արեգակ գնյանա Լուսնին, իհարկե հետաքիր աստիճան է, նաև հանճարեղության աստիճան է, շատ բարենպաստ նորալուսին է մեզ մոտ սպասում։ Միաժամանակ այս Լուսնի, նորալուսնի առանձնահատկությունը այն է, որ արեգակը և Լուսինը քառակուսի հարաբերակցություն են կազմում նաև լուսնային հանգույցների առանցքի հետ, որտեղ լուսնային հանգույցները գտնվում են հենց այդ գծի վրա, 20 աստիճան խոյ, 20 աստիճան կշերք, ահա դուք տեսնում եք այդ վերընթաց լուսնային հանգույցը հյուսիսային, որը գտնում եք 20 աստիճան խոյ, և ինչպես ասեմ, որ 19-20 աստիճանը խոյի, դա արեգակի փառավորման աստիճանն է, այսինքն բավականին հետաքրքիր նորալուսին է մեզ մոտ լինում և շատ ճակատագրական նորալուսին է, այնպես որ դուք կարող եք անել բոլոր այն առողությունները և հմարախոսությունները, որոնք նախատեսված են նորալուսնի համար, և հատկապես այդ եղջյուրների համար բարենպաստ կլինի խոյերի և կշերքների համար այդ առողությունները, որովհետև նրանց մոտ ինչ-որ շատ այսպես արմատական փոփոխություններ կարող են առաջանալ հենց այդ նորալուսնի ազդեցությամբ, ավելի մանրամասն բոլոր կենդանակերպի համար կանխատեսումները նորալուսնի հետ կապված դուք կարող եք դիտել այդ վիդեոմ 12:01-ում հունվար ամսվա կանխատեսումները բոլոր կենդանակերպերի համար։ Ես վիդեոների վերջում, բոլոր վիդեոների վերջում ներկայացնում եմ այդ բոլոր հղումները, սիրելի բարեկամներ, այնպես որ կարող եք դա նույնպես դիտել, եթե չեք դիտել։ Հունվարի 11-ին 23:19 ժոպե Լուսինը 6-անկյուն է կազմելու Նեպտուն օրակի հետ։ Մենք բավական հաճախակի են այդ հարաբերակցությունները և նույնպես անորոշ է անցնելու այդ երեկոն հունվարի 11-ին։ Սիրելիներս, երբ Լուսինը անց է կենում այդ եղջյուրով, այդ եղջյուրը գիտեք, որ մարդկային օրգանիզմում խորհրդանշում է
voscrain hamakarkh kmakhkh yev tsnknel aisinkn bshkakan michamutyuner ait marmi master yev organeri het kapvats tsankali che yev tusine gtnvume ait yeghjurum hunvari 10-12-in sirelineres lusine arten durs e galu ait yeghjur astqakerpits minch ait vesnats 33 rope hunvari 12-in na miutyun e kazmelu Charabasti Kaverich Pluton Moraki het da tegi kunena 6:33 rope Yerevani zhamanakov vagh aravotyan yev sa yevs iharke ambare napast e misht yerp lusine mianume chareri het kam ichur haraberaktsyan mech e mtnum da karogh e batsri havanakantsne vor da vnaselu e zhogvrtin da hasarak martkants vnasel linelu vorov hetev Pluton e averich moraki Գիտեք, որ այժմ Պլուտոնը շարունակաբար գտնվում է դեռևս այդ եղջյուրի վերջին աստիճան, 29-րդ աստիճանում, որտեղ փառավորվում է ագրեսիվ Մարս եւ դրա համար բավականին ագրեսիվ զարգացումներ ենք մենք տեսնում, ինչպես ռուս-ուկրաինական ճակատում, այնպես էլ իսրայելա-պաղեստինյան այդ պատերազմի հետ կապված եւ նաեւ Պարսկաստանում տեսանք այդ տերակտները, ինչպիսի սարսափելի հետևանքներ բերեցին. Սա պատահական չէ, սիրելի բարեկամներ, ես սա տարիներ շարունակ հետևում եմ հենց նոր տարվա հետ կապված եւ Սուրբ Ծննդյան այդ շրջանում, նոր տարվա եւ Սուրբ Ծննդյան։ Սկսած կաթոլիկ Սուրբ Ծննդից 25 դեկտեմբերի միշտ ինչ որ կամ բնական աղետներ են տեղ ունենում, կամ ինչ որ ռազմաքաղաքական լարվածություն է պայթում, դուք հիշում եք 2022 թվականում Ղազախստանում տեղ ունեցան ինչ որ այսպես ապստամբություններ, անհասկանալի իրադարձություններ հենց հունվարի 1-ին, որոնք բարեբախտաբար կանխվեց այդ զանգվածային անհնազանդությունը։ Եվ 7:01 րոպե, սիրելի բարեկամներ, հունվարի 12-ին լուսինը մուտքը գործի ջրհոս։ 7:01 րոպե, հա, լուսինը մուտքը գործում ջրհոս։ Եվ իհարկե ջրհոսում լուսինը շատ անկախ է, ազատասեր է, ինքնուրույն է, չի սիրում ենթարկվել, այնպես որ եթե դուք ինչ-որ այսպես ուզում եք ավելի շատ ազատություն, ավելի շատ այսպես անկախական գործողություններ անեք, դա արդեն հունվարի 12-ին կարող եք դա անել։ Եվ առաջին մորակային հարաբերակցությունը 16:28 րոպե լուսինը քառակուսի կկազմի Յուպիտեր մոլորակի հետ։ Ես խորհուրդ չեմ տալիս ձեզ հունվարի 12-ին այցելել խանութներ կամ մոլեր, եթե դուք չեք ցանկանում մեծ գումարներ ծախսել, այսինքն նախատեսվածից ավելի շատ ծախսել, ուրիշ օր այցելեք այդ առևտրի կենտրոնները, որովհետև եթե հունվարի 12-ին հատկապես այդ ցերեկը, այդպես 16:28-ի մոտակայքում գնաք, ապա ավելի շատ ծախսեր կանեք, քան նախատեսում, որովհետև լուսինը իհարկե Յուպիտեր մոլորակի հետ մտնում է լարված հարաբերակցության մեջ, նա անհիմն շռայլությանը դրդում մարդուն։ Ինչ դուք անգամ չեք էլ հասկանա, ինչպես այդ գումարները ձեր ձեռքից կգնան։ Սիրելի բարեկամներ, հունվարի 13-ին լուսինը շարունակելու է իր ընթացքը ջրհոս աստղակերպում, եւ ջրհոս աստղակերպում նա նականում լարված մորակային հարաբերակցություններ է կազմում, բայց այնուամենայնիվ հունվարի 13-ին կունենանք նաև դրական հարաբերակցություն, եթե դուք ուզում եք ինչ-որ ուրախ հանդիպում ընկերուհիների հետ, լավ ժամանց, հաճելի միջավայրում, ապա հունվարի 13-ին 11:31 րոպե շատ բարենպաստ ժամանակահատված է դրա համար, նա մանավանդ որ 5-նոր տարին է հունվարի 13-ին։ 11:31 րոպե լուսինը գեղեցիկ վեցանկյուն կկազմի սիրով գեղեցկության մորակը Վեներայի հետ, այժմ դուք տեսնում եք կանաչ գույնով գծագրված ձեր էկրաններին, եւ սա շատ, նու միակ էստես ասած բարենպաստ մորակային հարաբերակցությունն է Վեներան սիրո գեղեցկության մորակ եւ լուսնի հետ, դա շատ գեղեցիկ է դիտվում։
13:58 րոպե, արդեն լուսինը լարված հարաբերակցության մեջ է մտնում, քառակուսու մեջ է մտնում ուրան մոլորակի հետ, եւ այդ ժամանակ ես խորուրդ չեմ տա ինչ-որ կարևոր քայլեր անեք, կարևոր գործողություններ անեք, հատկապես ինչ-որ հանդիպումների հետ կապված, ինչ-որ փոխանցումների հետ կապված, որովհետև ուրանը անսպասելի զարգացումներ կհաղորդի այդ բոլոր կարևոր ձեր քայլերին և նախաձեռնություններին։ Ես ասեմ, սիրելի բարեկամներ, որ եթե դուք չեք հասցրել ամանորին կատարել այն բոլոր արարողությունները, վիմահախոսությունները, որի ես ներկայացնեմ ջալուց, և նաև դեկտեմբերի 31-ին նույնպես հետաքրքիր վիդեո եմ տեղադրել աստղային խորհրդատու Աննա Հախվերդյանի YouTube-յան ալիքում, հենց ծաղկաձորից եմ գրել այդ վիդեոն, որտեղ նկարագրել եմ, թե ինչ է անհրաժեշտ անել, որպեսզի գալիք տարին լինի հաջողակ, բարգավաճ, որպեսզի կատարվեն ձեր երազանքներն ու ցանկությունները։ Եվ եթե չեք հասցրել դա անել ամանորի գիշերը, ապա կարող եք դա անել արդեն հունվարի 13-ին, սիրելի բարեկամներ, որովհետև դա հինոր տարին է, բայց այդ էներգետիկան ամանորի դեռ շարունակվում է, այդ կախարդանքը, այդ սպասումը հրաշքի, և այդ ամենը իրոք աշխատում է նաև հինոր տարում։ Սիրելիներս, այսպիսով ավարտվում եմ մոլորակային հարաբերակցությունը, մի տեսակ լուսինը ազատ ընթացքում է գտնվում, ես հիմա մի փոքր ուշ կներկայացնեմ, և հունվարի 14-ին 7:28 րոպե լուսինը մուտքը գործի ձգներ աստղակերպ։ Միշտ լուսինը գտնվում է ջրհոսում, իհարկե ցանկալի չէ նյարդային լարվածություն, որովհետև ջրհոսը ինքը ուրանի ղեկավարության տակ է գտնվում, և հիմնականում այդ նյարդային բոլոր պրոցեսներն է ղեկավարում նա, և այդ ծնկներից ներքև այդ սրունքները մարդու օրգանիզմում, դա ջրհոսի վերահսկողության տակ է գտնվում, այնպես որ բժշկական միջամտություն, նյարդային համակարգի և ոտքի այդ հատվածի նկատմամբ այդ սրունքների, դա ցանկալի չէ, լուսինը գտնվում է ջրհոս աստղակերպում։ Հունվարի 14-ին 7:28 րոպեին, սիրելիներս, 7:28 րոպեին լուսինը մուտքը գործի ձկներ աստղակերպ, և իհարկե այստեղ ձկները, ձկանի որ ձկներում մենք ունենք Սատուրն, մենք ունենք Նեպտուն, մի փոքր շատ այսպես ծանր տիղմի տպավորություն է, որ ձկները տիղմի մեջ են մտնում, այդպիսի տպավորություն է թողնում լուսինը ձկներում։ Նախ և առաջ պետք է ասել, որ հունվարի 14-ին արդեն 6:49 րոպե նաև Մերկուրին մեզ մոտ մուտքը գործի այդ եղջյուր, այսիք ոչ միայն լուսինն է փոխում նշան, այլ գրեթե միաժամանակ նաև Մերկուրին է փոխում իր նշանը, և նա նույնպես մտնում է այդ եղջյուր, այս ճանաբար այդ եղջյուրում կուտակվում են մորակները, և ես դրա մասին առանձին վիդեո ունեմ, թե ինչ է դա նշանակում բոլոր կենդանակերպերի համար, ով չի դիտել անպայման դիտի։ Եվ արդեն 7:32 րոպե լուսինը 6-անկյուն է կազմում նախ Մերկուրի հետ, 7:32 որը ընդհանուր առմամբ բարենպաստ է, սակայն լուսինը ձկներում ընդհանրապես ինչու է անբարենպաստ այս ընթացքում, որովհետև Սատուրն է գտնվում այնտեղ և Նեպտունը, որոնք ինչ-որ այսպես շատ անորոշություն են հաղորդում, ծառնություն են հաղորդում լուսնին ձկներում, այնպես որ դա պետք է հաշվի առնել։ 14:50 րոպե, սիրելիներս, հունվարի 14-ին հենց 14:50 րոպե լուսինը կմիանա չարաբաստիկ սառնաշունչ Սատուրն մորակի հետ, ուրեմն ձկներ աստղակերպի 4 աստիճանում դա տեղի կունենա, և միաժամանակ այստեղ լուսինը աստիճանաբար գնում է դեպի Սև լուսնի հետ, այդ գայթակղիչ Սատանայի հետ, այդ դիմակայությանը, որը նույնպես այնքան էլ բարենպաստ չէ։ Լուսնի Սատուրնի միությունը խորհրդանշում է էմոցիոնալ սառնություն, միջանձնային հարաբերությունների այսպես խոչընդոտներ, մարդիկ ավելի ներամփոփ կլինեն, ավելի հակված չեն լինի շփումների,
Այնպես որ հունվարի 14-ը ավելի լավ է անցկացնել, այսպես, ինչ-որ մտորումների, հատկապես օրվա առաջին կեսը, որտեղ երեկոն համեմատաբար ավելի բարենպաստ կլինի հունվարի 14-ին, ինչու, որովհետև արդեն 17-ն անց 7 րոպե լուսինը գեղեցիկ վեցանկյուն է կազմելու Յուպիտերի հետ, մեծ բարերար մոլորակ Յուպիտերի հետ։ Եվ իհարկե մենք շատ սիրում ենք այդ դրական հարաբերակցությունները լուսնի և Յուպիտերի, որտեղ դա ավելի այսպես մարդկանց դրթում է դեպի շփում, ավելի անկաշկանդություն, ավելի ինչ-որ դրական էմոցիոնալ փոխհարաբերություններ է ստեղծում, նամանավանդ որ Յուպիտերը գտնվում է լուսնի փառավորման նշանում, այսինքն ցուլ աստղակերպում, իսկ լուսին այդ ժամանակ գտնվել է ձկներում, որը վերահսկվում է Յուպիտերի կողմից, այնպես որ շատ դրական մորակային հարաբերակցություն, արդեն 17-ից 7 րոպե բարենպաստ զարգացումներ կարող են լինել, բայց այնուամենայնիվ այս սև լուսինը, որ շարունակում է գտնվել կույս աստղակերպում, իհարկե նա բարդացնում է ամեն ինչ, փչացնում է ամեն ինչ, և դա նույնպես պետք է հաշվի առնել։ Եվ 19:40 րոպե արդեն երեկոյան հունվարի 14-ին, 19:40 րոպե, նաև Մարս մորակի հետ լուսինը կկազմի վեցանկյուն, 7 աստիճան ձկներում կլինի լուսինը և Մարսը կլինի 7 աստիճան այդ եղջյուրում, շատ միստիկ աստիճանի մեջ, ահա դուք տեսնում եք այժմ այդ վեցանկյունը, նույնպես ինչ-որ ակտիվ հանգիստ, ակտիվ զբոսանք բարենպաստ կլինի հենց հունվարի 14-ին, արդեն երեկոյան։ Եվ այսքանով ավարտվում են լուսնի մորակային հարաբերակցությունները հունվարի 14-ի համար։ Տեսնում եք, ընդհանուր առմամբ այսպես հակասական շաբաթ է մի փոքր, բայց ամեն դեպքում այդ նոր էներգետիկան արդեն կսկսի ակտիվանալ միայն հունվարի 11-24 թվի ամանորյա էներգետիկան, թարմ էներգիան մենք արդեն կզգանք հունվարի 11-ից հետո, այդ նորալուսնից հետո։ Դա ինի կատի ունեցեք, իսկ եթե չեք կատարել այն արարողակարգերը, որոնք ամանորի համար են նախատեսված, ապա կարող եք դա անել հունվարի 13-ին, սիրելի բարեկամներ, ես վիդեոյի տակ մեկնաբանությունների մեջ կթողնեմ նաև այդ հղումները, նաև նկարագրության մեջ կթողնեմ այդ հղումները։ Սիրիլինես, ահա այսպիսին է լինել 2024 թվականի երկրորդ շաբաթը, իսկ այժմ ներկայացնեմ լուսնային օրերը և նաև լուսին ազատ ընթացքում։ Սիրելիներս, հունվարի 8-ին 22-ն անց 29 րոպե Երևանի ժամանակով սկսվելու է 28-րդ լուսնային օրը, որի խորհրդանիշն է լոտոսը կամ ջրաշուշանը։ Եվ այս օրը շատ իմաստուն օր է, նա թույլ է տալիս ամեն բան իմաստավորել և վերա իմաստավորել։ Այն ինչ-որ մշուշոտ էր և անհասկանալի էր ձեզ համար, ձեր անցյալից, ծրագրերի, ապագայի ծրագրերի հետ կապված նոր ուղություններ գտնելու համար, այս օրը պարզաբանելու է։ Եվ շատ նպաստավոր է ծառեր, ծաղիկներ տնկել, դե հիմա իհարկե ու ցուրտ է և տնկելու համար բարենպաստ չէ, բայց դա արդեն գարնանը։ Հունվարի 9-ին 20:55 րոպե, սիրելի բարեկամներ, սկսվում է 29-րդ լուսնային օրը, որը սատանայական լուսնային օրը և որի խորհրդանիշն է գիդրան և բազմոտնուկը, չար ուժերի հետ բախման վտանգը մեծ է այդ օրը լինելու, և այսինքն գայթակղությունների օր է 29-րդ լուսնային օրը, ամենավտանգավոր իմիջիայլոց օրն է, որտեղ լուսնային փուլի վերջին օրն է, ցանկալի այդ օրը մաքրել էներգետիկան, ձեր տան էներգետիկան, դա կարող եք մոմի միջոցով անել, աղոթքի միջոցով անել, շատ բարենպաստ է, և ցանկալի այդ օրը պահպանել ինչպես հոգևոր, այնպես էլ ֆիզիկական
մաքրությունը։ Եվ պետք է հեռու մնալ պղտորջերից և մոտ սենյակներից, թե այնտեղ հնարավոր է դուք ինչ-որ չար տեսիլքներ ունենաք։ Սիրելի բարեկամներ, հունվարի 10-ին 18:41 րոպե սկսվում է 10-րդ լուսնային օրը, որի խորհրդանիշն է սպիտակ կարապը, և դա բարձրագույն սիրո իմաստը ունի, նաև օգնության, գտասրտության, փոխակերպման, բարձրագույն բարոյականության, այսպես մարմնավորումն է այդ սպիտակ կարապը, աստվածային սիրո դրսևորում է։ Եվ այսօր պետք է նկատել ձեր շրջապատող աշխարհի գեղեցկությունը, զմայլվել այդ գեղեցկությամբ, պետք է ավարտին հասցնել գործերը, և ես նշեցի, որ հունվարի 10-ին այնքան էլ բարենպաստ ինչ-որ նոր բաներ սկսել, նոր ծրագրեր սկսել, լավ է անցկացնել այսօրը բնության գրկում։ Հունվարի 11-ին, սիրելի բարեկամներ, 15:57 րոպե սկսվում է նոր լուսնային ամիսը, տեղի ունենում նորալուսին այդ եղջյուրի 20-րդ աստիճանում, և սկսվում է առաջին լուսնային օրը, որի խորհրդանիշը լուսամփոփն է, և դա կապված է ցանկացած գործի սկզբի հետ, բայց այնուամենայնիվ քայլեր գործնական այդ նոր գործը սկսելու համար ցանկալի չի անել առաջին լուսնային օրը, պետք է ծրագրեր ստեղծել այդ հապագայի համար, որտև լուսինը իր զորության մեջ մտնում է այն ժամանակ, երբ երևում է երկնակամարում, արևմուտքում երրորդ լուսնային օրը հիմնականում երևում է փոքր նեղ մահիկը։ Սիրելի բարեկամներ, հունվարի 12-ին 12:53 րոպե Երևանի ժամանակով սկսվում է երկրորդ լուսնային օրը, որի խորհրդանիշն է երախը կամ բերանը, և այդ օրը ծնվածները ձգտում են ամեն բան կլանել, այսօր պետք է սովորել կիսվել, պետք է սովորել, այսպես ասած, զարգացնել առատաձեռնությունը։ Հունվարի 13-ին 9:41 րոպե սիրելիները սկսվում է երրորդ լուսնային օրը, որի խորհրդանիշն է թռիչքին պատրաստ հովազ, այսա բավականին ակտիվ լուսնային օր է, և ցանկալի արդեն իսկ սկսել ինչ-որ քայլեր կատարել ձեր նպատակներին հասնելու համար, նոր նպատակներին հասնելու համար։ Խոցելի են լինում այդ օրը պասիվ մարդիկ, որտեղ բավական ակտիվ օր է։ Հունվարի 13-ը, հունվարի 14-ին 16:30 րոպե սկսվում է 4-րդ լուսնային օրը, որի խորհրդանիշն է բարի և չարի ճանաչողության ծառը, որը կապված է մարդու սկզբնական այդ ադամական մեղքի հետ։ Ծառը ճանաչողության խորհրդանիշն է, այսինքն պետք է այդ օրը ճանաչել ձեր արմատները, ծագումնաբանությունը, գենետիկան և այլն։ Ահա այսպիսին է լուսնային օրերի նկարագրությունը, հունվարի 8-ից 14-ը, իսկ այժմ ներկացնեմ նաև լուսինը ազատ ընթացքում։ Լուսինը ազատ ընթացքում լինելու է 4 անգամ գալիք շաբաթ, հունվարի 8-ին 0:22 րոպեից մինչև 1:08 րոպե, հունվարի 9-ին 22:24-ից մինչև հունվարի 10-ը 5:39 րոպե, որևիցե կարևոր գործեր, հանդիպումներ, ծրագրերի նախագծում, բանկային փոխանցումներ և այլն ցանկալի չէ կատարել, որև բոլոր գործերը արկախված օդում կմնան, ես դա բազմից ներկայացրել եմ։ Հունվարի 12-ին 6:33-ից մինչև 7:01 րոպե նույնպես ազատ ընթացքում է, և հունվարի 13-ին 13:59-ից մինչև հունվարի 14-ը 7:29 րոպե, ահա պատկերացեք ամբողջ օրը, հունվարի 13-ը ժամը 2-ից մինչև հաջորդ օրվա 7:29 րոպե, սա շատ կարևոր է, արդեն լուսինը ազատ ընթացքում է, և որևիցե կարևոր գործեր այդ օրերին ցանկալի չէ, այդ ժամերին հատկապես ցանկալի չէ ձեռնարկում, կարելի ասել հին նոր տարուն լուսինը գտնվելու է ազատ ընթացքում։ Ահա այսքանը, սիրելի բարեկամներ, լուսնի օրերի և լուսնի ազատ ընթացքի մասին գալիք շաբաթվա ընթացքում, իսկ այժմ ներկայացնեմ նաև կենդանակերպերի համար կանխատեսումները հունվարի 8-ից 14-ը ընկած ժամանակ։
հարցի համար, սիրելիներս, գիտեք, որ հունվարի 8-ից 10-ը Լուսինը գտնվելու է աղեղնավոր աստղակերպում, իսկ աղեղնավորը հրեղեն աստղակերպ է և տատանողական աստղակերպ է ստես անկայուն, որը նշանակում է, որ պետք է կենտրոնանալ ներկայի վրա և ներկային միտված քայլեր ձեռնարկել։ Նաև պետք է ասել, որ Լուսին աղեղնավոր, քանի որ աղեղնավորը հրեղեն նշան է, բարենպաստ է բոլոր հրեղեն կենդանակերպերի համար, ինչպես աղեղնավորների, այնպես էլ խոյերի և առյուծների համար։ Եվ աղեղնավորը իհարկե բարենպաստ է բոլոր օդային նշանների համար, բացառությամբ երկվրյակների, որովհետև երկվրյակները հնարավոր է ընթարվեն իրենց զուգ ընկերների կամ գործընկերների հետ։ Եվ հրեղեն Լուսինը խիստ անբարենպաստ է ջրային նշանների համար և հողի նշանների համար։ Սիրելիները, սոմվարի 10-ից 12-ը Լուսինը գտնվելու է այծիղ ջուր աստղակերպում, որը հողային նշան է, կարդինալ հիմնական նշան է և միտված է ապագային, այսինքն պետք է քայլեր, գործողություններ ձեռնարկել, որոնք միտված են ապագային նամանավանդ, որ հունվարի 11-ին մեզ մոտ լինելու նորալուսին և պետք է այդ բոլոր ծրագրերը, այսպես ասած, ընթացքի մեջ դնել, եթե դուք ուզում եք արագ հասնել արդյունքին։ Եվ իհարկե հողային Լուսինը բարենպաստ է բոլոր հողի նշանների համար, ինչպես այծիղ ջուրների, այնպես էլ ցուլերի և կույսերի համար։ Նաև լավ զարգացումներ են սպասվում ջրային նշանների համար, բացառությամբ խեցգետիների, որովհետև խեցգետիները այս օրերին հնարավոր է ընթարվեն իրենց ընկերների կամ գործընկերների հետ։ Եվ իհարկե հողային Լուսինը անբարենպաստ է հատկապես հրեղեն և օդային նշանների համար։ Սիրելիներս, հունվարի 12-ից 14-ը Լուսինը գտնվելու է ջրհոս աստղակերպում, որը օդի նշան է, ֆիքսված նշան է, այսինքն միտված է անցյալի, պետք է վերաիմաստավորել անցյալը այս օրերին և ինչ-որ քայլեր ձեռնարկել, որպեսզի ձեր անցած սխալները ուղեք։ Եվ քանի որ ջրհոսը օդի նշան է, բարենպաստ է բոլոր օդի նշանների համար, ինչպես ջրհոսների, այնպես էլ կշերքների և երկվորյակների համար։ Լավ է նաև հրեղեն նշանների համար, բացառությամբ առյուծների, որովհետև նրանք կընթարվեն իրենց զուգընկերների կամ գործընկերների հետ։ Իհարկե օդային Լուսինը անբարենպաստ է հողի նշանների համար և ջրին նշանների համար, ոնց պետք չէ այսպես շատ ակտիվություն դրսևորել։ Իսկ հունվարի 14-ին արդեն վաղ առավոտյան Լուսինը մոտ կգործի ձկներ ջրային աստղակերպը, որի մասին ես կներկայացնեմ հաջորդ վիդեոներում։ Սիրելի բարեկամներ, ահա այսքան գալիք շաբաթվա վերաբերյալ, իհարկե տարին բարդ է սկսվել արդեն, բայց հույս ունենանք, որ հետագա զարգացումները հատկապես նորալուսնից հետո կլինեն ավելի բարենպաստ, չնայած որ քանի որ դեռ Պլուտոնը, այդ ավերիչ Պլուտոնը շարունակում է գտնվել Մարս մորակի փառավորման այդ չարաբաստիկ ավերիչ աստիճանում, այդ եղջերի 29-րդ աստիճանում, դեռևս պահպանվում է լարվածությունը, ես հիշեցնեմ, որ Պլուտոնը կլքի այդ եղջերը միայն հունվարի 21-ին։ Ահա այսքանը, անպայման բաժանորդագրվեք աստղային խորհրդատու Աննե Հախմեդյանի YouTube-յան ալիքին, կիսվեք այս վիդեոներով սոցցանցերում և գրեք մեկնաբանություններում, թե ինչպես են իրականանում իմ կանխատեսումները անձամբ ձեզ համար։ Սիրելի բարեկամներ, կրկին անգամ ուզում եմ շնորհավորել ձեր ամանորը և սուրբ ծնունդը, մաղթելով ձեզ ամենայն բարիք